Վաղը ապրիլի 30-ին լրանում է հայ-ռուսական դիվանագիտական հարաբերությունների 30 ամյակը։ Այդ կապակցությամբ զրուցել ենք մեր քաղաքացիների հետ պարզելու համար, թե նրանք ինչպես են գնահատում հայ-ռուսական հարաբերությունները։ Ինչ կարծիք ունեք դուք հայ-ռուսական հարաբերությունների մասին։ Շատ լավ։ Դա ստված սենցի լինի։ Նորմալ։ Կարծիքը չգիտեմ, բայց ցանկությունս այն է, որ շատ լավը լինի հարաբերությունները։ Իսկ ինչպես կգնահատեք այս 30 տարվա մեր համագործակցությունը մեր դիվանագիտական բարեկամի հետ։ Եթե 5 բանանոց համակարգում 3։ Ամեն դեպքում կարծում եմ ռուսական ազգը թեկուզ եւ այդ ավելի մեզ, մեր հայ ազգին, մեր նման ճնշված ազգին ավելի կարող է վերականգնել, ավելի բարձրացնել, չեմ ասած, մնացած այլ երրորդ ազգը, որ մարդիկ կան, որ համարում են նրանք մեր բարեկամները, ոչ չեն կարող լինել, բայց ռուսի նման ընկերներ, թեկուզ բարեկամներ ունենալը դա մեծ հարգանք է եւ մեծ պատիվ այս մեր երկրում, այս մեր իրավիճակում ամեն դեպքում։ Իսկ այս 30 տարվա հարաբերությունները ինչպես կգնահատեք։ Ամեն դեպքում գնահատելը նաեւ որ թեկուզ կարողացան, ոնց էս փոքր բալիկին դու կարողանում կողքից օգնել քայլելու ժամանակ։ Մենք էլ մի բուրը ազգ ենք, փոքր բալիկի նման մի մեր հայ ազգը շատ փոքր աղ է ու ճնշված տարբեր այլ ազգիների կողմից ու նման պարագայում, որ չի ասի որպես ծնող, բայց որ կարողանում է բալիկին մինի կանգնացնել, ոտքի կանգնացնել, իրոք ռուս դիվանագիտական հարաբերությունները ավելի շատ ներդրում են ունեցել մեր հայկական աշխարհի, մեր հայ ազգի համար։ Армяно-российские отношения, ну, я, например, очень хотела бы, чтобы они еще больше развивались, армяно-русские отношения, потому что, во-первых, наша история уходит вглубь России, мы очень связаны, это два народа, которых просто разделить невозможно, там и по крови, и как хотите, в общем, все связано, и история, и все, поэтому я хотела бы даже, чтобы еще больше и лучше становились армяно-российские отношения, я в этом очень заинтересована, для меня и мой народ, и армянка, и русский народ – это что-то неразделимое, вот так могу ответить. Ну, можно сказать, вяло развивались отношения. Я бы, например, я думаю, что можно было бы это сделать еще больше, прогрессивнее и намного, ну, чтобы качественные были эти отношения, я так думаю. А так вяло происходили, я думаю, 30 лет. Вот так. Русастане? Айо. Шатлав. Вагуцванц, Петкалинеш. Нормал. Очень шлява. Есть нормал, МКНАТУМ. Որտեվ մեկ-մեկ մտքներից դնում ենք ուրիշ տեղ, արևմուտք, այն կողմերը, Ամերիկա, բայց ներքին կարգով տեսնում ենք ոչ նա, ոչ էլ Անգլիան, ավելի շատ ոչ մի լավ բան չի սպասվում մեզ, ավելի շատ հարմարվում ենք հայ-ռուսական այդ մեր հարաբերություններին, այդքանը։ Գիտեք, յուրաքանչյուր այս 30 տարիների ընթացքում յուրաքանչյուր կառավարություն իր հերթին փորձել է այդ ամենը պահել եւ պահպանել, բայց մենք ոնց հասկանում ենք վերջին մի քանի ամիսների, անգամ տարիների ոչ ճիշտ աշխատանքի եւ ճիշտ մոտեցման պատճառով մենք կամաց-կամաց մեզ հերվածում ենք այդ ամեն ինչ։ Մենք այսօր թե տնտեսապես, թե ամեն տեսանկյունից կախված ենք այդ նույն երկրից եւ մենք պետք է փորձենք այնպես անել, որպեսզի լինեն լավ հարաբերություններ եւ դիվանագիտական բոլոր քայլերը դեպի առաջ գնան։ Բայց եթե հիմա նենց հաստատվում, որ մենք չենք կարողանում այդ ամեջը պահպանել, ժամանակի ընթացքում մենք կորցնում ենք այդ 30 տարվա բարեկամական եւ դիվանագիտական բոլոր քայլերը։ Շատ լավ, իսկ այս 30 տարիներին ինչպես կգնահատեք։ 30 տարիները, անկեղծ ասած, ես ինքս այս 30 տարիները հստակ լավ չեմ հիշում, քանի որ ես ինքս այդ տարիքին էլ չեմ անգամ, բայց գիտեք ինչ կասեմ, որ ժամանակի ընթացքում ինչքան գնում է, այսինքն ինչքան անցնում է ժամանակը, այդքան ավելի վատ է դառնում ամեն ինչ, նրա փոխարեն որպեսզի ավելի լավանա։ Իսկ նրանց այդ անցած սկզբի ուղին այսօր ամեն մեկն իր շահերի համար է շարժվում, թե հիմա Ռուսաստանը իր շահերի համար ինչ արել Հայաստանի դեմ, թե Հայաստանն ինչ արել իր շահերի համար Ռուսաստանի դեմ, դա արդեն մեզանից կախված չի, այլ դա դիվանագիտական էց այդ նույն կառավարության որոշումներն են։ Ես ուզում եմ դեր ավելի լավ լինի, այսինքն հարաբերությունները պահենք եւ պահպանենք, որոնք ունեցել ենք, եւ չխոսենք 30 տարիների ընթացքում, խոսենք անգամ 100-ամյակների ընթացքում, որոնք պահել եւ եղել են միշտ, թե հիմա որ պահին ոնց են պահպանել, դա էլ արդեն պատմությունն է ցույց տալիս։